Դու ինձ вообще չես սիրում ուրեմն։ Այսօր ստուգում ենք ամուսինս ինձ ինչքանով է ճանաչում։ Սկսենք։ Ես մի քիչ վախենում եմ, բայց սկսեցինք։ Ինչ գույնի շրթներկ եմ ամենաշատը օգտագործում ես։ Ես նեյտրալ վարդագույն։ Համարենք ճիշտ էր։ Ավելի շատ հագուստի մեջ սևն եմ օգտագործում, թե բեժը։ Դե լավ, դա հարց չի իհարկե, բեժը։ Շատ քո գույնն է դա։ Ավելի շատ վզնոց եմ օգտագործում, թե ականջող։ Ականջող չես կարող կրես, որտեվ քո ականջները ծակ չի։ Սա ստուգող հարցում էր։ Ես ինքս իմ արտաքինի մեջ ամենաշատը ինչն եմ սիրում։ Կարծում եմ աչքերդ եւ շուրթերդ։ Եթե մի պատասխան։ Դե աչքերդ։ Աչքերը իրականում երկրորդ տեղում են, բայց լավ, մազերս եմ ամենաշատը սիրում։ Իսկ աչքերս ինչ գույնի են։ Կապույտ։ Մենակ կապույտ։ Ուզում եմ հասկանամ աչքերս գույները չգիտես, կամ որտես պրոստը կապույտ է։ Հա։ Դու ինձ вообще չես սիրում ուրեմն։ Աննա ջան, ես քեզ ընդհանուր եմ սիրում, ոչ թե դետալներով։ Ոչինչ, լավ, այսօրվա նվերիցս հետո հաստատ կհիշես։ Թադամ։ Դուք արդեն ունեք ձեր աչքի նկարը։ Էս մեր աչքերն են, շատ սիրուն է, էս ինչ լավն է։ Iris Armenia-ից եմ պատվիրել, իրանց մոտ կարողանում ես աչքերը նկարես ու աքսեսուարներ, նկարներ, սենց սիրուն բաներ պատվիրես։ Վզնոցներ, թևնոցներ, մատանիներ։ Իրականում շատ սիրուն է։ Դե լավ է, որ հավանեցիր։ Արդեն սենց անգիր կանես, սենց դեղինը, կապույտ, աչքերից բոլոր երանգները հարցնելու եմ, սա կսովորես։ Սա նաև քո Վալենտինի նվերն էր։ Դուք էլ կարող եք ձեր Վալենտինի նվերները պատվիրել Iris Armenia-ից։